նախագծի գործընկերն է նոր տուն խանութների ցանցը։ Միայն այս աշնանը գնեք ջերուցման համակարգ նոր տուն խանութների ցանցից և ստացեք աննախադեպ 3 տարվա երաշխիք բոլոր կացաների համար։ Համակարգի տեղադրում ընդամենը 3 օրվա ընթացքում և մի անգամային անվճար։ Եվ ուշադրություն 70% զեղչ մարդկոցների համար։ Շտապեք, ակցիան գործում է մինչև նոյեմբերի 30-ը։ Նոր տուն խանութների ցանց։ Բարի երեկո, ձեզ հետ Սուրանկյունն է, որի առաքելությունը մեր իրականության սուրանկյունները բացահայտելն է։ Հաղորդաշարի արժեքն ամենից առաջ որոշվում է ճշմարիտ բովանդակությամբ, որովհետև մեզ համար կիսաճշմարտությունը ոչինչ շարժ է։ Մեր ստեղծագործական խմբին հատուկ ամեն ինչից առավել էականը և ազնիվը բանականությունն է։ Այսօր աշնան վերջին կիրակին է։ Անցած ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ տեղումները բավականին քիչ էին։ Թերևս դա էր պատճառը, որ նախորդ տարիների նման որոշ փողոցներ հեղեղած անձրևաջրեր չտեսանք։ Ջրեղեղ, այդուհանդերձ, Երևանում եղավ, և պատճառն ամենևին էլ անձրևը չէր, այլ խմելու ջուրը։ Նոյեմբերի 19-ին Մալասիա Սեբաստիա վարչական շրջանում խմելու ջրի խողովակի նորոգման ժամանակ ջրի ուժեղ արտահոսք է սկսվել։ Հեղեղվել են հարևանությամբ գտնվող սեփական տները, ավտոտնակները, արհեստանոցները։ Պարզվում է, սա նույն վայրում նման երկրորդ դեպքն է։ Նախկինում բնակիչներին որևէ փոխհատուցում չի տրվել։ Բնակիչների բողոքը Երևան ջրից արդարացի է, ու որքան ընկերությունը արդարացում փնտրի, խնդիրը դրանից չի լուծվում։ Մարդկանց վնասված զգույքը նորից ոչ պիտանի դարձավ։ Եթե զուտ իրավական տեսանկյունից անգամ դատական գործընթաց սկսելու պարագայում Երևան ջուրը որևէ պատասխանատվություն չկրի տեղի ունեցածի համար, ապա կարծում եմ առնվազն բարոյական կլիներ հիշել գոնե կորպորատիվ պատասխանատվություն ասվածի մասին ու օգնել ծանր վիճակում հայտնվածներին։ Հերմինե Բաղդասարյանի «Ջրի չբերած, բայց ջրի տարածը» տեսանյութը։ Շերամի 2 կոտորակ 4 հասցեում կարելի ասել ջրհեղեղ է։ Բնակիչները խուճապահար են, իսկ այս վիճակի պատճառը թերևս Երևան ջրի անփութությունն է։ Սա Արզակյանի ջրատարն է, որը սնուցում է Մալասիա Սեբաստիայի հիմնական մասն ու աջափնյակի մոտ 60%-ը։ Օրերս Երևան ջուրը հարավարևմտյան Ա և Բ թաղամասերի ջրամատակարարման որակը բարձրացնելու նպատակով աշխատանք էր սկսել, ինչի հետևանքով ջրատարի հարակից մի քանի շինություն ջրատակ եղան։ Գործիքա, հազար ու մի բան, կարի մեքենան, որ է կարի մեքենան թվեր արժի։ Ջրի արտահոսքն այնքան ուժեղ էր, որ անհնար էր դարձրել տեխնիկայի կիրառումը։ Իսկ մինչ Երևան ջրի աշխատակիցները փորձում էին ինչ-որ բան անել, ջուրը ողողում էր տարածքը։ Պատկան մարմինները մատը մատին չեն խմում, կարելի ասել ուստի ականջում քնած են։ Ինչի համար կարելի է մեկ բառ ասել, որ նշված պատասխանատուները, ջրմուղի պատասխանատուները իրենց հետույթները հաստատում են բազկաթոռներին և չեն մտածում ջրի դեմ նառնելու համար։ Պլանավորված էր, որ ջուրը պետք է լսվեր ողողման արվակի մեջ, որոշակի քանակություն արբակի մեջ չլսվեց և լսվեց հարակից տարածքներ։ Հետաքրքիր է, որ սա համարվում է ջրի ընդհանրը մի փոքր կորուստ։ Լավ կլիներ մի ջրաչափ էլ այստեղ տեղադրված լիներ, այդ ժամանակ գուցե ընկերությունն աշխատանքներում առավել զգուշ լիներ, մանավանդ որ սա նման առաջին դեպքը չէ։ Անցած մի անգամ վերևից էս 10 սանտիմետր բացվել էր, ասում են սվարկ արեք, գալիս էին փետով ճիվի էին պտում դեմին։ Սարգսյանների 6 հոգանոց ընտանիքը մի կերպ է հասցրել դուրս գալ տնից, 10 րոպեում ջրի մակարդակը հասել է մոտ 1 մետրի, տարածքը մտնել հնարավոր էր միայն թերևս նավակով, մարդկանց աչքի առաջ ջուրը ծածկում էր նրանց ունեցվածքը։ Այսքան տարի առաջ նրանց սաղ ջուրը քշում տանում, ո՞նց կարելի է այդքան հագիստ նայել այդ ամեն ինչի վրա։ Ես չէի տեսնում, երկու տարվա մեջ մի աչքի կարողացան այդքանը սարքեին, ո՞ր պետք է հասնեի ջուրը այդա։ 12-ամյա նորիկը հաշվի չառնելով ցուրտ եղանակը մեծերի հետ փորձում էր ինչ-որ բան փրկել, բայց ապարդյուն։ Երբ ջրի հոսքն ուժեղացել է, տղան հասցրել է բացել դարպասի դռները, որպեսզի ամբողջ պատը չփլվի, բարեբախտաբար իրեն ոչինչ չի եղել։ Բառը բացեցի, որ չտրակի մրես, ես բառը բացեցի ու տես փախա։ Քիչուշ նաև շտապ օգնությունը հասավ։ Տիկին Մարիան անելանելույթունից կորցրել էր իրեն։ Անչափահաս երեխեքը էլիսենս մնացին դուրս, ինչի համար։ Բա որ ես մարդին մի բան ըլներ։ Ընտանիքը գոնե փոքրիկներին ցրտից պատս պարելու համար ստիպված էր ապաստանել մեքենայում։ Թաստան մեջ ոնց ենք մնալու։ Եղած եղած է սաղավիրվել ամուսնը, ստեղ չգնացել, որ մի կտոր հացի փոքր վաստակենը չի կարողանում։ Վերջապես ջրի արտահոսքը դադարեցվեց, բայց որ ամենազավեշտալին է, ընդամենը փակվեց ջրագծի ընդհանուր փականը։ Այդ կտորը, որը որ փոկվել էր,
ջրատարից, որ պետքա դուրս թռչեր, դուրս չէր թռչել, մնացել էր այդ փականի կլապանի մեջ։ Երևան ջուր ընկերության պաշտոնյան վստահորեն նշում է, որ ամեն ինչ անցել է իրենց նախատեսվածի պես, պարզապես ընթացքում տեխնիկական թերություն է եղել, որը շտկվել է ամենաշատը 15 րոպեում։ Մենք կարողացանք այդ նշված խնդիրը վերացնենք։ Երկուսից մինչև 4-ը ջուրը գնացել է։ Սա իր հերթին, իսկ արդյոք հնարավոր չէր ջրամատակարարումը դադարեցնել, ինչպես հաճախարվում է, կամ խողովակը դատարկել, նոր սկսել աշխատանքը։ Եթե մենք ուզենայինք ջուրը անջատեինք եւ այդ աշխատանքը իրականացեինք, մեր քաղաքի մոտ 120 000 բաժանորդ 36 ժամ ջուր չեր ունենա։ Ավելի էժան կնստեր մեզի սպանեին, քանտե բանը ջուրը սլիվ անեն, հա։ Սա հին իրեր պահելու տարածք չէ, այլ արեստանոց։ Մարդկանց տարիների վաստակածը ջոպեների ընթացքում ջրի հետ գնաց։ Սրանք եւ այստեղ գտնվող բոլոր իրերն արդեն դեննետելու են։ Երկար ժամանակ Սարգսյանները բնակվում են այստեղ ու արդեն հասրել են մի քանի անգամ հայտնվել նման իրավիճակում, բայց ամեն անգամ վնասի չափը մեծանում է, իսկ փոխհատուցում չկա ու չկա։ Երևան ջուրն այս դեպքում պարզաբանում է, որ կառուցապատումներն ապօրինի են, պետք է շրջանցել ջրագիծը։ Գոնե գան իրանց աչքով տենա, ոչ գալիս են օգնություն են առաջարկում, ոչ գալիս են տեսնեն ինչ վիճակ է ստեղծել։ Եթե փորձագետը որոշի, որ Երևան ջուրը սանվաս կարգից դուրս է, օրենքներից դուրս է գործել, միանշանակ մենք փոխհատուցենք։ Ըստ օրենքի մինչև 1000 մմ-անոցի դեպքում խողովակի երկու կողմից 10 մետրը համարվում է ջրագծի սանիտարապահպանման գոտի։ Այսինքն, եթե ցանկացած շենք շինություն գտնվի այդ գոտում, ընկերությունը չի փոխհատուցում, բայց փաստորեն Հրայր Փարզյանի ավտոտեղզման սպասարկման կենտրոնը, որը կրկին վնասներ կրեց, պարզվում է նշված տարածքից դուրս է։ Ավելին, անցած տարի փոխհատուցում է ստացել։ Ոչ թե քանդեն, ոչ էլ փոխհատուցում տան, որտեղ այդ քանդելու մեջ կարող միօրել մեռնենք, էլի։ Իսկ ահա Հրայրի սպասարկման կենտրոնից մինչև Սարգսյանների բնակարան մոտ 60 մետր է, ինչպես է ստացվել, որ նրանց համար փոխհատուցում չի նախատեսվում։ Իրանք ասում են անօրինական տեղ է սարքել ու վերջ։ Եթե անօրինականը, տեսա, էսի տունը սարքած, այս պատը տունն է, օրինական տունն է, էս տունը օրինական, էլավ էս տունը անօրինական, գարաժները օրինական է։ Լավ, ենթադրենք այս մարտիկ չունեն սեփականության վկայական, բայց թույլտվություն ունեցել են։ Երեքերի անչափահաս երեխեքը չկան, բանի չափ, մի թղթիկա տորի չափ, ասել են կլինի սեփականաշնորեն։ Ուղղակի այդ ֆինանսը չունենք, հնարավորությունը չունենք, որ տունը սեփականաշնորի։ Իդեպ նոր ջրագիծը Հրայրի շինությունից մոտ 5 մետր է հեռու։ Սա էլ նոր գլխացավանքի առիթ է, որովհետև նման վթարներն այս դեպքում էլ չեն բացառվում։ Եթե իրանց օրենքներին չի համապատասխանում 12 կամ 10 մետրից մոտիկը, ո՞նց է իմ շինությունից հիմա 5 մետրով ուզում բան քաշի, նորից ջրագիծ քաշի։ Իսկ մինչև Երևան ջուրը ծանր ու թեթև կանի փոխհատուցում տալ թե չտալ, Սարգսյանների բազմանդամ ընտանիքը ստիպված է ապրել խոնավ եւ ցուրտան մեջ։ Էսի կտամ ջերմուղին, թող իրանք քնեն սրաղրեն։ Հերմինե Բաղդասարյան, Զորաբ Քարամյան, Վահագն Ալեքսանյան, Սուրանկյուն։ Ուզում եմ առադառնալ շատերիս ուզող խնդրի, մանավանդ որ այս առումով ազանգներն էլ է շատ։ Խոսքը բուժ հետազոտություններին, իսկ ավելի հասկանալի լեզվով անալիզներին է վերաբերում։ Տեսնենք, թե ինչ է կատարվում բուժ հաստատություններում, հիմնականում առաջնային օգնության օղակում։ Թվում է, թե մտահոգություն կա քաղաքացու հանդեպ, սակայն խորանալով կարելի է տեսնել ոչ միայն ապօրինություն, այլև կոռուպցիոն ռիսկ, ընդ որում համատարած բնույթի։ Ցանկացած գանգատով դիմում ես բժշկի, քեզ ուղարկում են անալիզների ու հաճախ հավատացնում, որ իրենց պոլիկլինիկայի կամ հիվանդանոցի լաբորատորիան այնքան էլ լավը չէ, խորհուրդ տալով անալիզ հանձնել այսինչ բուժ հաստատության, այսինչ լաբորատորիայում։ Շատ դեպքերում տալիս են նաև դրանց այցեքարտը։ Ոլորտի մոտ կանգնածներից մեկը հավաստիացրեց, որ լաբորատորիա ուղարկած յուրաքանչյուր պացիենտի համար բժիշկը որպես շնորհակալություն վճարած գումարից որոշակի բոնուս է ստանում։ Համեղության կանխավարկածը չանտեսելու համար տեսանյութը պատրաստելիս այս պնդումը հիմք չեն ընդունել, սակայն կարևոր մի հարց բաց է մնում. ինչու են բժիշկները անալիզի համար տալիս կոնկրետ մեկ լաբորատորիայի հասցե։ Չէ՞ որ այսպես ասած բարձրակարգ լաբորատորիայի համարում ունեցողները շատ են։ Իդեպ, Նելի Հարությունյանը թեման ուսումնասիրելիս բախվել է մի շարք խնդիրների, մասնավորապես թե ինչ սարքավորումներ են օգտագործում։ Պարզվում է, հաճախ ներկրվում են չինական էժանագին լաբորատոր սարքավորումներ, դրանք ներկայացնելով իբրև բարձրակարգ եվրոպական։ Երտնազանցները, այսպես ենք վերնագրել տեսանյութը։
Սա մայրաքաղաքում գործող ախտորոշիչ կենտրոններից մեկի բլանկն է, հակառակողմում մատուցվող ծառայությունների և դրանց արժեքի մանրամասն ցանկը։ Այս թուղթը հայտնվել է շարքային մի քաղաքացու ձեռքում, որը առողջական խնդիրների շուրջ խորհրդատվության համար այցելել է հանրապետության բարձրակարգ համարվող և վստահություն վայելող բուժհաստատություններից մեկը։ Հիվանդի գանգատը լսելուց հետո բժիշկը նրան ուղարկել է իր գովաբանած լաբորատորիան անալիզ հանձնելու։ Շատ զարմացա, երբ հենց իրենց բժիշկն ինձ ասեց, գիտես, այս ախտորոշումը մեզ մոտ լավ չեն անում, լավության կարգով ես քեզ կասեմ ուր գնաս։ Դա առաջինը տվյալ կազմակերպության ղեկավարի խնդիրն է։ Որոշեցի զանգահարել այն բուժհաստատություն, որտեղ այցելել էր զրուցակիցս և տնօրինությունից պարզել, իսկապես վատն է իրենց լաբորատորիան, թե պարզապես բժիշկն է, փաստացի համագործակցում այս կամ այն մասնավոր կենտրոնի հետ, որտեղ գներն ի դեպ հիմնականում ավելի բարձր են։ Բնականաբար մեր հիմնարկին դա ձեր մտու չի, դրա համար մենք ոչ միայն դա արգելում ենք, այլև հետևում ենք, այսպես ասած, որպես դեպքեր չլինեն, մեզ մոտ դուրս ուղարկում են միայն այն անալիզները, որոնք մենք ունակ չենք անելու։ Իսկ եթե ասում են մեր մոտ լավ չեն անում, այդ ենթադրվում է, որ համենայնպես դա ձեր մոտ արվում է, չէ՞։ Որ բժիշկն այդպիսի բան իրեն թույլ տվել ասել, որովհետև մենք իրականում անում ենք մի հսկայական շարք հետազոտությունների, դրանց մի մասը այլ բուժհիմնարկները ունակ չեն անելու։ Կարող է անբարեխիտ բժիշկ գտնվել ցանկացած հիվանդանոցում, չգիտեմ, քաղորկին ունի ինչ-որ մի լաբորատորիայում, նրա հետ որևէ հանցավոր ինչ-որ բանի մեջ է մտել։ Քաղորակին, տեքրքին, ուսանիկ ախտորոշիչ կենտրոններում ունեն հավանաբար բոլոր բժիշկները, քանի որ լաբորատորիա ուղղորդելու գրեթե նույն պատմությունը մեզ պատմել են թե պոլիկլինիկա, թե ճանաչված բուժհիմնարկ դիմաց շատ քաղաքացիներ, և անխտիր բոլորը հիմնավորել են այն համապատասխան փաստաթղթերով։ Բժիշկը նայեց, ասաց, որ պարտադիր պետք է անալիզներ տալ։ Ասացի, հիմա այստեղ կարող եմ ես հանձնել անալիզ, ասաց, չէ, այստեղ գործ չունեք, լավ չեն տալիս։ Ուղարկեց ինձ նորաբաց ինչ-որ կենտրոններ, dial-up էր կոչվում։ Բժիշկներքան ասում են, գնա նայիր կենտրոն, այնտեղի տեխնիկան շատ լավն է, վերջերս երբ որ գնացինք, հարցրեցի, որտեղ ռենտգեն տամ, ասաց, որտեղ ուզում ես։ Ուղղակի չկա հիմա նայիր կենտրոնի հետ համագործակցություն, հիմա ուզես կարաս գնաս։ Սա ըստ էության ոչ այլ ինչ է, քան շատ ու շատ ոլորտներում խոր արմատներ գցած եւ պարբերաբար նոր դրսեւորումներ ստացող նորին մեծություն ատկատը։ Առողջապահության նախարարությանը մոտ կանգնած եւ լաբորատորիաների գործունեության նրբություններին քաջատեղակ մեր աղբյուրը հայտնել է, որ ախտորոշման ուղարկող բժիշկը հիվանդի վճարած գումարի միջին հաշվարկով 5-10%-ը ստանում է որպես բոնուս։ Ճիշտ այնպես, ինչպես բուժում նշանակելիս էլ պնդում են գնել պարտադիր այս ինչ դեղերը եւ կոնկրետ դեղատնից։ Ախտորոշումներից բժիշկների ձախ վաստակի ամսական հաշվարկը կատարելու փոխարեն որոշեցի զանգահարել ախտորոշիչ կենտրոններ և իբրև պացիենտ ստանալ առաջարկող ծառայության որակի երաշխիքներ։ Ինձ բժիշկս ուղարկելա ձեր մոտ որոշ անալիզներ հանձնելու, ուզում եմ իմանալ, որ երաշխավորված ախտորոշում եմ ստանալու։ Ես վստահ եմ, մենք վստահ ենք ու վստահեցնում ենք մեր աշխատանքի պատասխանների վրա, հաստատ կնեն ճիշտ։ Ես կարող եմ ասեմ, որ մեր 100%-անոցը ավելի հանգամանորեն ձեր բժշկի հետ խոսեք, ձեր բժշկը շատ քաջատեղակ է մեր լաբորատորիայի աշխատանքի որակի մասին։ Եկեք, ձեր աչքով տեսեք, մեր ապարատները տեսեք, մեր ռեագենտները տեսեք, ըստ դրա որոշեք։ Հենց այդպես էլ արեցինք, գնացինք մեր աչքով տեսնելու և համոզվելու բացառիկ որակյալ ախտորոշում երաշխավորող սարքերի անթերիության մեջ, բայց պարզվեց, որ լաբորատորիաները սիրալիր ընդունում են միմիայն բժշկի ուղեգրով պացիենտներին։ Մյուս կենտրոններն էլ պատճառաբանում են, որ նպատակահարմար չեն համարում բացահայտելու իրենց ներքին խոհանոցը։ Ես ոչ մեկի ներս չեմ թողնում, տամ մեր ներս, տամ մեր ներքին խոհանոցն է, բացարձակապես դա պետք չէ, ոչ ես հանի ճուղակի շերտ տամը։ Մի կողմ թողնելով գործունեության այս դաշտում ատկատի մեխանիզմների բացահայտումը, կենտրոնանանք խնդրի ամենախոցելի կողմի վրա՝ ճշգրիտ ախտորոշման։ Հայաստանում անցած 10 տարում, իսկ վերջին տարիներին ավելի ակտիվ լիցենզավորվել եւ առանձին լաբորատոր ախտորոշման ծառայություն է մատուցում 19 կենտրոն, 15-ը Երևանում։ Բոլորը մասնավոր են։ Շուկան աշխուժացավ, քանի որ մարդիկ ավելի քիչ էին վստահում սովետական շունչը պահպանած պոլիկլինիկաներին, նաեւ հիվանդանոցներին, որոնց սարքավորումները հիմնականում նվիրատվություն է կամ գրանտներով ստացած անհայտ որակի ու ծակման։ Սակայն առանձին ախտորոշիչ կենտրոններն էլ այս առումով շատ չեն տարբերվում։ Կոնկրետ լիցենզավորման համար դրանց առջև առանձնահատուկ ոչ մի պահանջ չի դրվում։ Սովորական բուժհաստատության պես է՝ տարածք, հիգիենիկ պայմաններ, մասնագետներ և իհարկե սարքավորում։ Ավելի ճիշտ՝ զուտ դրա գոյություն։ Ավել որևէ փաստաթուղթ ուզելու իրավունք պետական մարմինը չունի։ Մեր վկայակոչած հավաստի աղբյուրից տեղեկացել ենք նաև, որ մեզ մոտ գործող առանձին ախտորոշում իրականացնող բոլոր կենտրոնների սարքավորումները բերված են Դուբայից կամ ավելի հաճախ Չինաստանից և որպես կանոն օգտագործված։
Հասկանալի է, որ այս դեպքում ախտորոշման որակն ու ճշգրտությունը մնում են նույնքան հեռու, որքան Չինաստանը։ Հետևաբար, չի բացառվում, որ սարքավորումները կարող են գնված լինել ոչ բարձր որակի։ Մենք աշխատում ենք նորագույն ապարատուրայով, ճշգրիտ ապարատուրայով, որ գալի տոպոս չունեն։ Մենք աշխատում ենք սարքավորումները։ Ես հետքերի չունեին սարքավորման հետ, մերը Գերմանիայից։ Բայց նորմալ է, որ տարբեր պատասխաններ են տարբեր լաբորատորիաներից գալիս։ Էլի արդեն մասնագետը ձեզ պիտի բացատրի, որ տարբեր նաբորներ կան, տարբեր ստանդարտներ կան, որ կարող է մի քիչ տարբերություններ լինեն։ Որոշեցինք այնտեղ էլ առնհանցնել։ Ինֆեկցիան եկավ բացասական։ Մի երկու տեղ էլ հանձնելուց հետո պարզվեց, որ կա իրականում։ Հետո պարզվեց, որ մարդիկ ուղակի այդ անալիզը չէին տարել զննման։ Հիմա ամենաուշագրավը, ախտորոշիչ սարքավորումները երկիր են մտնում որպես սովորական կենցաղային սարք, ոչ մի հատուկ մոտեցում։ Հայաստանի Հանրապետությունում բժշկական սարքավորումները հատուկ գրանցում, հատուկ լիցենզավորում չեն անցնում։ Համապատասխան պետական մարմինը, որը սերտիֆիկատ է տրամադրում ինչպես հեռուստացույցին օրինակի համար, այնպես էլ բուժ սարքավորումը։ Ախտորոշիչ կենտրոնների գործունեության որակական կողմը ախտորոշման ճշգրտությունը պարբերաբար ստուգելու համար առողջապահության նախարարությունը մտադիր է ստեղծել ռեֆերենս ստուգիչ լաբորատորիա։ Մտադրությունը ստամենայնի կիրագործվի եկող տարի։ Մինչ այդ բոլորովին վերջերս մասնագիտական հատուկ խումբը լիցենզիայի պայմանների և հիգիենիկ վիճակի դիտարկումները կատարել Երևանյան ախտորոշիչ 15 կենտրոններից 9-ում։ Վերջնական եզրակացությունը դեռ պատրաստ չէ, իսկ նախնականով 1-2-ի գործունեությունը իրավասունները գնահատում են 1 բառով՝ խայտառակ։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Վահագն Ալեքսանյան, Սուրանկյուն։ Հայաստանի բանկային համակարգի կայացվածության մասին հաճախ է խոսվում։ Ավելին, դրանք սկսել են համեմատել Շվեյցարիայի և զարգացած այլ երկրների բանկերի հետ։ Եթե անտեսենք հանգամանքը, որ մեր բանկերի վագրային թռիչքի մասին խոսում են հիմնականում դրանում շահագրգեր մարդիկ, շարքային քաղաքացին, համակարգը բնութագրում է հետևյալ կերպ. որոշակի առաջընթաց կա, բայց հեռու է կատարյալ լինելուց։ Էլ չեմ ասում գյուղացիների մասին, որոնց համար բանկը և դժողքը հոմանիշներ են։ Ու միշտ կանրադառնանք այս համատեքստում մեզ ազանգացներից մի քանիսի դրամատիկ պատմություններին, ներկայացնեմ 1891 թվականին ընդունված ամերիկյան բանկային ասոցիացիայի հուշագրից մի հատված։ Եվ այսպես. Մենք փոխարուներին զրկելու ենք գրավի գնման հնարավորությունից և դառնալու ենք դրանց սեփականատերը։ Մենք կարողանանք Միսիսիպիից դեպի հարավարևմուտ գտնվող ֆերմերներից 2/3 և հարավի հազարավոր ֆերմերներից գնել իրենց ֆերմաները մեր իսկ թելադրած գներով։ Այդ դեպքում նրանք վարձակալ կդառնան, ինչպես Անգլիայում է։ Շուշանիկ Միրզոյանի տեսանյութը դիտելիս հիշեք հուշագրի այս հատվածը և խորեք, արդյոք կա տարբերություն ներկայացրածիս և հայ գյուղացու իրավիճակի միջև։ Եվ այսպես, խառը կանաչի տան գրավի դիմաց տեսանյութը։ Արմավիրի Արազապ գյուղի 350 տնտեսությունից 250-ը ժամկետանց վարկի տակ է։ Ես կան դենա ունեմ դրած դատարանի թղթերը։ Եսի դատարանի վերջերները, եսի երաշխավորողների ու երաշխավորողի թուղթն այնօրը հետ տերն է լայեք է, ասմա ինչ պրի անեք, ասմա ինչ պրի անեք, ես շատ եմ անա։ Ինչքան եք վերցրած այդ դրամ։ Հա 3 4 5 6 7 8 Նա հենց իմ ներկա վիճակում երևի 10 տուն արդեն գործերը դադարանում է լավ է ջրը կայացրել են միանի ժամկետ են տվել որ տանեն են եթե չլուծեն արդեն հարկադրի դնեն Մեր պոշտաղը գալիս է հարուրատ համայրան նամակ Ինչի մաս էս դադարանի հարկադրի ընդհանրապես բերում ենք 60-70-80-ատով մի օրը բաժանում։ Ես 2-3 տարի չեմ կարող փակել, մի 3-4000 դոլար դարձա 20000 դոլար։ Մարդիկ չեն կարողանում անգամ վարկն ու տոկոսները մարել, ուր մնաց նախորդ տարիների տուշտ ու գանքները։ Մարման ենթակագումարը ժամ-ժամի աճում է։ Ես տվել են 5 տարով։ Մի տարվանը չկարողացանք փակենք։ Ասենք 1000 քանիս էր չեմ հիշում այդ տոկոսնի։ Ամբողջ վարկը դուրս գրեցին ու պահանջում են ամբողջը։ Եթե մի տարում ես չկարացի մի տարվանը տայի, ամբողջը ոնց պիտի տամ։ Աշխատասկողը 100%-ներ է փակում, միքեր, մայր գումարը ոչ մի հատ չեն կարող փակել։ Ես տարեսկի տոկոսներ չեմ կարացի փակի։ Մենք ահագին փող ենք մուծել, բայց մայր գումարից մելումա չի փակցել։ Ամբողջը երաշտեղը մաքրի չկարողացան փակվեին, այս մարդկանցը բանկազեզ է հիքարտային վարկտան, միլիոնով կամ մի տունը քանի անդամ ուներ, տարբեր տեսակի վարկտվեց, որպիսի են վարկը փակվեր, այդ երկու տարվա երաշտի պատճառով։
որ չկարողացան փակել։ Վարկ վերցրին, վարկ փակեցին, երկու վարկներ իրան հետևից ամեն մեկի քանի անոր վրա, ու սենց վիճակագյուղում։ Այսինքն տրիատարում մի միլիոն ա գնում, չէ՞, ժամկետանցի տա։ Կաղամյուսնարը մի միլիոն ժամկետանցի տա չէ գնում, փոխանակ մի միլիոնի վրա բանանի տոկոսը վրա, այլ ընդհանուր ամբողջ մայր գումարի վրա։ Մարդկանց սոցիալական ծանր վիճակը բանկերին չի հետաքրքրում, իրենց փողի տերն են, դատական գործերը հերթով շահում են, ու անշարժ գույքի հարկադիր իրացումը կսկսվի նոյեմբերի վերջին, շուկայականից ցածր գներով, այդպես են վստահեցնում գյուղում։ Արդեն գործերը դատարանում է, մենք սպասում ենք հարկադիր ծառայության, կա տուն տեղ սաղարնի ձեռներիցս անիտուս։ Ինչքան են գնահատել։ Տվել են $8,000, հիմա արդեն ես իմի 10 անցել է երևի։ Անտուն կմնաք, բայց վարկից չեք պրսում։ Հա։ Ինչքան են գնահատել կներեք տունը։ Դիամետր։ Տունը։ Հա։ Տանը, այդտեղ 9 են տվել։ 9 միլիոն։ 9000։ $9,000։ Ձեր պարտքից քիչ է արդյունքում ստացվում։ Հա, դի մեր պարտքի կեսն է, հա։ Ես դրել եմ 6 միլիոն գնահատել տունը։ Ես դրել եմ 4 միլիոն, դրան գումարել 4 միլիոնը ես չմոծեցի։ Իրանք ունեն 6 միլիոն գնահատել են տունը, ունեն աջուրդի, 6 միլիոն, առնող չերավ, իշտում է, 4 միլիոն, առնող չերավ, 2 միլիոն, կիչացնեն իրանց հարմար գիները կդնեն, կծախեն իրանց գումարը կպագեն։ Գյուղացիները մի ելք են տեսնում, հետաձգել վարկերի մարումը, բանկերն անդրդվելի են։ Մենք չենք հրաժարվում մեր պարտքերից, մեր վարկերից։ Հետա բանկ ուղակի այսօր 4 դրել, ասմա չէ, ընձի ոչ մի բան պետ չի, իմ փողն է։ Ասում ենք արեք պայմանավորվենք, վերաձևակերպենք, այ ես էլի տերն եմ, 5 տարով տրել ես, մեկ տարի եկամուտ չեմ ունեցել, մեկ տարվա այդ 5 տարվա պիտի փագե, այդ մեկ տարում արդեն սաղ ուզում ես, ես չեմ կարացել փագեմ այդ տարվա $1,000, $2,000-ը։ Սև գործը բաժին է ընկնում դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությանը, բռնագանձվող գույքի առումով արմավիրը առաջատարներից է։ 2012 թվականի առաջին 10 ամիսների կտրվածքով մենք տեսնում ենք, որ ընդհանուր առմամբ հարուցվել է 5222 կատարողական վարույթ, 3 միլիարդ 453 միլիոն 278 հազար բռնագանձման ենթակա ընդհանուր գումարում։ Ավելի շատ գույքը իրացվում է Արագածոտնի, Կոտայքի և կարող եմ ասել Արմավիրի մարզերում։ Բանկերը խնդրի մասին հրաժարվում են խոսել։ Բանկային գաղտնիք է, ասում են այստեղ։ Մյուսներն էլ նշում են, թե դա քաղաքացիական իրավական հարաբերություններ են բանկ գյուղացիների միջև։ Բանկերից գյուղացիները փող են վերցել վերադարձնելու պայմանով, ուստի և իրենց պարտավորությունները պետք է կատարեն։ Հարությունյանը արդեն որպես իրավաբան նշում է, թե կառավարությունը իրավունք չունի միջամտելու այդ հարաբերություններին, օրենսդրությունն է արգելում։ Դա իրավաչափ չի լինի և արդարացված, բայց օրենքով կարելի է նվազագույնի հասցնել։ Բանկերն է, որ պետք է կամք դրսևորեն ու հրաժարվեն ակնկալվող եկամտի մի մասից։ Բանկերը նման կամք չեն դրսևորում, ուստի գյուղացիներին մնում է ձգել գոտիները և մտածել գույքի իրացումից հետո մնացած վարկը մարելու մասին։ Հարամլնի իրանց տված հասը հող։ Աշխարհի ամենախեղճ մարդը գյուղացինա։ Շուշանիկ Միրզոյան, Վահագն Ալեքսանյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Անցյալ տարի մի քանի օր շարունակ անգամ քաղաքական օրակարգի թեմա էր դարձել քրեակատարողական հիմնարկների ծանրաբեռնվածության խնդիրը, երբ պարզվել էր, որ 8 հոգու համար նախատեսված խցում պահվում է 16-ից 20 կալանավոր ու մարդիկ հերթով են քնում։ Այդ օրերին եթերում ներկայացին կալանավորների հարազատների արդար զայրույթը, թեպետ այս առումով որոշ առաջընթաց կա, այդուհանդերձ մեկ տարի անց ստիպված ենք նորից անդրադառնալ խնդրին, այս անգամ այլ Սուրյանկյունից։ Ինչպես է ստացվում, որ պատիժը կրելուց պայմանական վաղաժամկետ ազատելու, պարժի չկրած մասնավելի մեղմ պարժատեսակով փոխարինելու հարցերով անկախ հանձնաժողովը, շատ հաճախ դատավճիռը ուժի մեջ թողնելու որոշում է կայացնում, ինչը նույնպես դիտարկվում է քրեակատարողական հիմնարկների ծանրաբեռնվածության հիմնախնդիր։ Արդյունքում խնդրագրի հեղինակները հայտնվում են գրեթե անելանելի վիճակում ու լսում ենք բերանը, աչքերը կարելու, մեղք ուտալու, ճկույտը կտրելու և այլ դեպքեր, որոնցից մի քանիսի մասին լուրերը, ի դեպ, ինչպես հետո պարզեցինք, չափազանցված էին։ Հուսահատ այդ քայլերը իհարկե հարցի լուծում չեն, ու ինչ որ իմաստով ճիշտ է արդարադատության նախարարը, որ տուրք չտվեց քաղաքական և հասարակական տարատեսակ ճնշումներին և զերծ մնաց զգացմունքայնությունից, այլապես նման դեպքերը հաճախակի կդառնան։ Արմեն Աթալյանը կներկայացնի երկու պատմություն, և կարծում եմ դրանք շատերի մոտ զարմանք և զայրույթ կառաջացնեն։ Նա պատմում էր, որ այս կամ այն դատապարտյալին հանձնաժողովի վաղաժամկետ ազատելու կամ պատժի չկրած մասն ավելի մեղմով փոխարինելու հարցում ցավոք աշխատում է սուբյեկտիվության գործոնը։ Համոզվեք ինքներդ։ Եվ այսպես այդ քաղցր բառը ազատություն տեսանյութը։
Ես ուղվել եմ, միանշանակ ուղվել եմ, պատրաստ եմ վերադառնալ քաղաքացիական կյանք, խոստանում եմ, որ էլ երբեք հանցագործություն չեմ անի, ազնիվ խոսք, իմ արև։ Պայմանական վաղաժամկետ ազատացակման պրոցեսը ես միշտ այսպես եմ պատկերացրել, սակայն պարզվում է ամեն ինչ այսքան պարզ չէ։ Պարզվում է, վաղաժամկետ ազատացակվելու համար դատապարտյալը պետք է հաղթահարի 3 խոչընդոտ, այսինքն ստանա 3 դրական պատասխան, առաջինը գաղութի, այսինքն վարչական հանձնաժողովից, հաջորդը անկախ հանձնաժողովից և վերջապես դատարանից։ Աշոտ Պետրոսյանի որդին, որը պատիժ է կրում Արտիկ քրեակատարողական հիմնարկում, մի քանի անգամ ներկայացվել է վաղաժամկետ ազատարձակման, սակայն 2 անգամ մերժել է անկախ հանձնաժողովը, այնուհետև դատարանը։ Այդ խնդիրը միայն պատժելու մեջը, թե մարդին վերադաստիրակելու, մարդին նորմալ կյանք ուղարկելու։ Կրած պատիժը լիովին բավարարա, որպեսի ինքը հետ վերադառնա կյանք։ Դա մոյ ռվյուցա վսյո, մի սաբրալիս տամ Ռոսիա, մնե նադա շաս եվո նանագի կակտա պոդնիմատ, կաժդի ռաս նադեժդու դայուտ, լոժնույ նադեժդու պոլուչայեցա։ Դատապարտյալի կինն է, 9 ամիս Հայաստանում է, սպասում է ամուսնու ազատացակմանը, որի պատժի ավարտին մնացել է 1 տարի, բայց վատառող չէ եւ շտապ վիրահատման կարիք ունի։ Դատարանին սակայն այս պատճառաբանությունները չեն բավարարել։ Ենթադրենք մարդը ունի փախուստի հակում, բայց եթե մարդին արդեն ներկայացնում են ազատման, խոսքը ո՞ր փախուստի մասին է։ Как он не внушает доверия, если эти люди даже не видели его в глаза։ Մարդիկ կան, որ մարդ են սպանում, 10 տարի էլ չեն մնում կալանավայրում։ Նման մերժում է մի քանի անգամ ստացել նաև Հայ Կալումյանի պաշտպանյալը։ Դատապարտելը Արթուր Այվազյանը դիմել է փաստաբանին Գաղութի հանձնաժողովի մերժումը դատարանում բողոքարկելու համար։ Կա դատարան, կա անձ։ Արանքում ստեղծել են 2 մարմին, որոնց միակ ֆունկցիան կայանում է նրանում, որ իրենք որոշում են այս մարդը իրավունք ունի դատարան դիմել թե չէ։ Վերահիշալ հանձնաժողովները ըստ մասնագետների ունեն հստակ չափանիշներ, որոնցով կարելի է որոշել դատապարտյալին արժե ազատ արձակել թե ոչ։ Ամեն ինչ սուբյեկտիվ է։ Գուցե, ինչպես ասում են, սիմպաթիայի հարց է։ Ձեզ դրեք այդ հանձնաժողովի անդամի տեղը, ձեզ ասել են կգնաս ու կորոշես այդ մարդուն ազատում ենք, թե չէ, ուղվել է, թե չէ, ուղման չափանիշներ չկան։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը տարեկան տասնյակ նման բողոք նամակներ է ստանում։ Դատապարտյալները չեն կարողանում պարզել, թե ինչու է անկախ հանձնաժողովը դեմ եղել իրենց ազատարձակմանը։ Ասում է, այո, իմ ժամկետ եկել է, ես չունեմ ոչ մի տուր, ինձ պահել են բավականին պարկեշտ, ուղվելու ճանապարհին եմ կանգնած, բայց ինձ մերժում են, անգամ չմեկնաբանելով, ինչի են մերժել։ Ասեք, ինչս չի ուղված, պետքա գնամ այսինչ բան անեմ, բայց ոչ ոք իրան չի կարող ասել, որ должен сидеть в тюрьме։ Բայց ինչքան ժամանակ, որ должен сидеть в тюрьме, որ դուք ասում եք, բաց սկզբունք չի գողի համար։ Սա չի նշանակում, որ գողը չի կարող ավելի վաղ դուրս գալ գաղութից։ Դրա համար պետք է անկախ հանձնաժողովի 8 անդամների մեծամասնությունը դրան կողմ լինեն։ Պարզաբանում է ոստիկանապետի տեղակալ Հունան Պողոսյանը, հանձնաժողովի նախագահը։ Ի դեպ, այս հանձնաժողովի անդամների մի մասը ուժային կառույցներից են։ Գուցե դա է պատճառը, որ վաղաժամկետ ազատ արձակվողների թիվն այդքան փոքր է, կարծիք են հայտնում իրավապաշտպանները։ Ականհայտ է, որ ոստիկանը, որ դժվարությամբ հանցագործին հայտնաբերել է, տեղավորել է բանդ, որևէ ցանկություն չունի նրան օր առաջ ազատի են տեղից, որովհետև ինչի ազատի, հետո ընկնի նորից բռնի։ Եթե նույնիսկ ես հիշեմ, որ մեր ստորաբաժանումներից մեկի կողմից վնասազերծված հանցագործի հարցը քննարկվում, քավլից ինչի մասն է խոսքը, ես պետքա հիշաչարով, վայ գիտեք ինչ սա այսպիսի հանցագործություն է։ Հանձնաժողովն ունի ընդհանուր սկզբունքներ, որոնցով գնահատում է դատապարտյալին և ըստ այդ են որոշում տալ նրան ազատություն, թե ոչ։ Մենք հաշվի ենք առնում խնամքին անձինք կան, ամուսնացած է, թե ոչ։ Հետագայում, որ դուրս գա կենցաղային պայմանները ինչ, նախկին դատվածությունները։ Դատարանում առաջիկայում կքննվի Հայ Կալումյանի պաշտպանյալի գործը, որը գուցե ապացուցի, որ արժանի է վաղաժամկետ ազատման։ Համենայն դեպս, Հայաստանում նման մի դեպք եղել է։ Դատարանը առանց հանձնաժողովի անձին թույլ տվեց պայմանական վաղաժամկետ ազատվել, դա Աշոտ Հարությունյանի գործով էր։ Խնդրի իրավական լուծումը, սակայն, բացառիկ երևույթ է։ Հիմա գաղութում տարածվել է բողոքի այլ ձև՝ աչքերի և բերանի կարում, ոտքերի մեխում և այլն։ Այս երևույթն իհարկե անտարբերության մատնել չի կարելի, սակայն երբ դրանք դասնում են քաղաքական շահարկումների առարկա, նման քայլի դիմելու ցանկություն ունեցողները լավ ոգևորվում են։ Ի դեպ, վերջին դեպքի մասին, ահա դատապարտյալը, որն իբր կարել էր բերանը և աչքերը։ Իրականությանը չի համապատասխանում, ձերկայումս տեսնում եք իմ դեմքը, իմ աչքերը, շատ
նորմալ վիճակում է։ Տեղեկատվություն կա, որ 2013-ին արդարադատության նախարարությունը ներկայացնելու է վաղաժամկետ ազատացակման նոր կարգ, եւ անկախ հանձնաժողովը ոչ թե սուբյեկտիվ որոշումը կայացնելու, այլ հստակ չափանիշների հիման վրա քննության նման մի բան է անցկացնելու։ Որքան այսպես ասած շատ բալ հավաքի դատա պարտելը, այնքան մեծ կլինի նրա վաղաժամկետ ազատացակվելու հավանականությունը։ Արմեն Աթելյան, Վահագն Ալեքսանյան, Զորաբ Կարամյան, Սուրանկյուն։ Զիգմունդ Ֆրեյդի տեսության հետևորդները թյուրիմացաբար կարծում են, որ սոցիալական դժգոհությունը խթանում է առաջընթացը։ Առաջընթացը իրականում արցանագրվում է, երբ մարդը ներդաշնակության է ասնում իր և աշխարհի հետ և ձգտում է կյանքը դարձնել ավելի լավը։ Դժգոհությունը ներծծված է չարությամբ ու հորատեսությամբ և հանգեցնում է հուսահատության ու ծուլության, իսկ առաջընթացը կարելի է ասնել վաղվա հանդեպ հավատով և մարդկանց ծառայելու ազնիվ մղումով։ Սակայն դժգոհության բացիլը բավական ուժեղ է, այն հեշտությամբ կոտրված սրտերից տարածվում է առողջներին, վերածվելով դժգոհության համաճարակի։ Այն սովորական վարակ չէ և ավելի քայքայիչ ազդեցություն է գործում, քան վախը։ Ժամանակի ընթացքում դժգոհության վարակը խթանում ու տարածվում է ամեն ինչի ու բոլորի նկատմամբ։ Վարակվածի մոտ ի այդ են գալիս հոգեկան շեղումներ, նա դառնում է վտանգավոր իր և մերձավորների համար։ Շատ ժողովուրդներ են անցել դժգոհության և հուսահատության եզրով, ոմանք կործանվել, իսկ ոմանք գտելեն ապաքինման դեղատոմսեր։ Օրինակ, 1 միլիոն կյանք խլած ամերիկյան քաղաքացիական պատերազմից հետո համատարած հուսահատության ու ահռելի կորուստների ֆոնին Աբրահամ Լինքոլնը նոյեմբերի 4-ին շաբաթին հրճակեց գոհաբանության օր և մտցրեց ազգային տոնացույց։ Փառք Աստծո, շնորհակալություն այն ամեն ձեռբերումների և հաջողությունների համար, որոնք ունեցել ենք այս տարի։ Այս նախադասությամբ է ամփոփվում գոհաբանության օրը Միացյալ Նահանգներում։ Տարվա մեջ մեկ օր բոլորը ձգտում են բարի գործեր անել, օգնել անտուններին ու կարիքավորներին, բոլորը գոհ են, բացի ընդգաղավերից։ Իսկ ինչից են շնորհակալ կամ գոհ Հայաստանի քաղաքացիները, իրենց որ ձեռբերումներն են համարում առավել նշանակալի և արժեքավոր։ Այս հարցերի վերաբերյալ սոցիոլոգիական հետազոտություն չի կատարվում, իսկ հորետեսների գնահատմամբ մեզ մոտ բոլորն ամեն ինչից դժգոհ են ու դժբախտ։ Գևորգ Եմինտերյանի հերթական պամֆլետը հայկական չհիմնավորված մունաթի մասին է։ Հետաքրքիր երկիր է Ամերիկան, շատ է նրա մեջ ապազգային տարը, օրինակ ես վերջին տոնը, որ կոչվում է գոհաբանության օր, մի իսկական խեղ կատակություն։ Մարդիկ արդեն 300 տարի հիշում են, թե ինչպես հնդկացիներն իրենց հնդկահավ ու մի քիչ փլավ մլավ տվեցին, որ իրենք իրենց ցուրտ ու մութ տարիներին սովից փրկվեն, ու մինչև հիմա տարվա մեջ մեկ օր հնդկահավ են խորովում, ընտանիքներով սեղան նստում և շնորհակալություն հայտնում այն հին հնդկահավի ու փլավ մլավի համար։ Այ քեզ տրամաբանություն։ Մարդը շնորհակալ է Աստծուց այն ամենի համար, ինչ ունի, այ քեզ ապազգային մտածողություն, ինչպես կարելի է մտածել ունեցածի մասին, երբ չունեցածը շատ ավելի շատ է, ինչպես կարելի է շնորհակալություն հայտնել մի թռչունի համար, ով արդեն խորոված պատրաստ դրված է սեղանին։ Ուրիշ է իհարկե մեր երկիրը, ազգային ու ազգապահպան, ավանդույթներ հարգող և բոլորը դժգոհ, կարճահասակներն ու բարձրահասակները, սիրուններն ու տգեղները, հարուստներն ու աղքատները, բոլորը դժգոհ են։ Ընդդիմությունը դժգոհ է իշխանության ակտիվությունից ու ժողովրդի պասիվությունից, իշխանությունը ընդդիմության ծայրահեղականությունից ու ժողովրդի անշնորհակալությունից, իսկ ժողովուրդն էլ իր հերթին ընդդիմության կեղծավորությունից ու իշխանության անկեղծությունից։ Դասախոսները դժգոհ են, որ ուսանողը չի սովորում, ուսանողը դասախոսից, որ իրեն չեն սովորեցնում, պաշտոնյաները դժգոհ են հասարակ քաղաքացիներից, որ խոսում են իրենց իրավունքներից, քաղաքացիները պաշտոնյաներից։ Ներքևի հարևանները դժգոհում են վերևիններից, գարաժ ունեցողները բակում ծարտ ընկողներից, գթալով խաշուտողները նահապետականներից, խոսքը շաքարով կտրողները երկար խոսողներից, պաչելով բարևողները թրաշ պահողներից, իրենց հետևից ջուր քաշողները ջրաչափի տվյալներից, ու ամենակարևորը, բոլորը դժգոհ են երկրից, երկիրն էլ իր հերթին դժգոհ է հարևաններից, երկուսը թուրք, մեկը պարսիկ, այն մեկն էլ ընդհանրապես վրացի։ Իրոք, ինչից կարող է գոհ լինել հայ մարդը, չկա այդպիսի բան, ու միակ տեղը, երբ անկեղծորեն ասում ենք մեր գոհունակությունը, թաղման արարողությունից հետո է լինում, երբ գերեզմաններից տուն ենք գալիս, դրսում մեկը թասով ջուր է լցնում ձեռքներից, լվացվում ենք ու ասում, գոհ ենք, Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։ Մինչ կներկայացնեմ Շամշյանի տեսանյութը, մեջբերեմ ուշագրավ մի վիճակագրություն։ Անցած դեկտեմբերից Հանրապետությունում տեղադրված արագաչապ ու տեսագրող սարքերի երթևեկության կանոնների արձանագրած խախտումներով մինչև օրս կայացվել է թուգանքի ավելի քան 373,000 որոշում և վարորդներից գանձվել ավելի քան 2,872,000,000 դրամ։ Այս գումարի 30%-ը կուղվի ճանապարհային ոստիկանության արտաբյուջետային հաշվին
Իսկ 70%-ը ապրանքներ եւ ծառայություններ ձեռք բերելու նպատակով կհատկացվի Security Dream կազմակերպությանը։ Վերջինը տեղադրում եւ սպասարկում է նշված արագաչապ ու տեսագրող սարքերը։ Երբ ամիսներ առաջ Հանրապետության նախագահը նշեց, որ մեր երկրում անպարժելի մարդ չկա, շատերը թերահավատությամբ ընդունեցին։ Համենայն հավանականությամբ նրանց մեջ էր նաև ԿԱՊ-ի և տրանսպորտի նախկին նախարար Էդուարդ Մադացյանը, որն, ինչպես տեղեկացնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամչյանը, սեփական մեքենաների վրա տեղադրել է համարանիշներ, որոնք գրանցված են եղել ԿԱՄԱԶ և ՈՒԱԶ մակնիշի ավտոմեքենաների վրա։ Սրանից զատ նույն մեքենաներով բազմաթիվ խախտումներ են կատարել, ինչի համար տուգանվել են խոշոր չափի գումարներով։ Սա միակ դեպքը չէ, որին կանադառնա Շամչյանը։ Կպատմի նաև, թե ինչ կոնցերտ էին կազմակերպել հանցագործ աշխարհում հայտնի հեղինակություններից մեկի որդիները, որոնք առանց վարորդական իրավունքի և տեխնիկական անձնագրի թանկարժեք մեքենաներով երթևեկության բազմաթիվ խախտումներ են թույլ տվել, ինչի համար նշված մեքենաների նկատմամբ սկզբում հետախուզում է այդ տարարվել, ապա տարվել տուգանային հրապարակ։ Տուգանային հրապարակ են տարվել նաև այլ մեքենաներ, որոնք այս կամ այն կերպ մասնակցություն են ունեցել ավտովթարներին, որոնք նույնպես տեղ են գտել Շամշյանի տեսանյութում։ Ժողովուրդ ջան, որ հաճախ ասում են, թե մեր քաղաքական դաշտը աջապ սանդալ է հիշեցնում, ճիշտ են ասում։ Դա ազգում եմ կաշվից վրա։ Երբ նկարանել էին նախկին նախարար Էդուարդ Մադացյանի ու քրեական հեղինակություն համարվող ճվճվի զավակների օին բազությունները, ընդդիմության ու իշխանության մեջ ինչքան օին բազներ կային, հեռախոսս պայթացրին։ Խուճիշ ձևերով միջնորդում են, թե տեսանյութերը գոնե սուրանքինով մի տվեք, բայց դե գիտեք, ձեզ ոնց կարող են կապարտե եղեկացված թողնել ու հիմա այդ տեղեկությունները հրամցնում ենք ձեր դատին։ Այն մարդ, որ հանցագործ աշխարհի հեղինակություն, նաև ԿԱՊ-ի ու տրանսպորտի նախկին նախարար Էդուարդ Մադացյանը, որն առավելապես հայտնի է խուճուճ Էդո մականունով, ոչ դես, ոչ դեն, ԿԱՄԱԶ-ի և Ուրալի ծիծակ համարները կտեղադրի իր և իր զավակի Երևանի ավականու անդամ Արման Մադացյանի Մերսեդեսների վրա, լրիվ վերջն էր։ Չար լեզուներն ասում են, որ անօրինական 010-01 և 001-01 համարանիշներով երկար ժամանակ են երթևեկել ու միայն նոյեմբերի 17-ին ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի աշխատակիցները Հերացի փողոցից ԳԱԻ պլաշատ կատարան այս երկաթյան նժույգները։ Ու գիտեք նաև ինչու, որովհետև այնքան խուճուց ձևի են երթևեկել, որ անգամ խճճվել է ժամանակակից տեխնիկան, արագաչափերն ու տեսախցիկները։ Եվ հիմա այլ բան չի մնում, քան օրինախախտ նախկին նախարարին և նրա որդուն մի կլորի գումարով տուգանել։ Բայց այս ամբողջ պատմության մեջ, ժողովուրդ ջան, ինձ հուզում է հետևյալ հարցը։ Գիտեք, շատերն են առանձնահատուկ սերտացում մասնավորապես գոլդ համարների նկատմամբ։ Արդյոք հայր և որդի Մադացյանները հետ այսու կվարեն ԿԱՄԱԶ ու Ուրալ բեռնատարները, որոնց վրա է տեղադրվելու թանկարժեք մեքենաներից արգրաված այս համարները։ Թրի վրի մի ճպուր, ողջ ամառը շուրմուր, երկեշ, ճռաշ, ճրճրած, մինել, ըհը, ԳԱԻ պլաշատկում տժած, ոնց կլինի, Պորշն ու Մերսեդեսը հանգիստ վարեն, չէ որ ամբողջ քաղաքը իրենց ճանաչում է որպես ճվճվ Արոյի որդիներ։ ԳԱԻ պլաշատկի մոտ հավաքվածները նոյեմբերի 16-ին երբ տեսան, որ Պորշն ու Մերսեդեսը մտնում են Ուզբոյի օջախ, պլաշատկա ասում էին, թե 10 օրը չլրացած էլի բերին, կատակում էին, թե սրանց պորտը երևի ստեղ են կտրել, ու թանաքը չչորացած էլի թքեցին ճանապարհային ոստիկանի աշխատանքային փայտիկին։ Իսկ պատճառն այն է, որ ճվճվի տղերքը մեքենաները վարում են կոպիտ խախտումներով ու սրանից զատ նաև առանց վարորդական իրավունքի ու տեխնիկական անձնագրի։ Խուճուճի օրինակով այս դեպքում էլ պետական գանձարանը համալրվեց կլորի գումարով, իսկ ճվճվի տղերքին այլ բան չի մնում, քան ծանոթանալ վարչական իրավախախտումների դրույթներին։ Գոնե հիմա ստիպված մի բան կարդան, սովորեք էլի, հոզորով չի, չէ որ Իլիչն այնուհանդերձ մի ճիշտ բան ասել էր. «Սովորել, սովորել, սովորել»։ Խորովածը շատ լավ բան է, վայ դույ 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 դույ։ Այմար, Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացու մտքով երբևէ կանցներ, որ Դիլիջանի ոլորաններում թոքի խորոված ա ուտելու։ Էդ ինքը, Ազիզ Օլան Օլադե Նոե Մեհրին է, բայց բնակչությունը չի կարող Ազիզի բերած գարան միսը համտեսի, քանի որ գարան մսո բարձած փուրը Երևան Դիլիջան Իջևան ավտոճանապարհի 86-րդ կիլոմետրին կողաշրջեց։ Ազիզը Ազիզ խորովածը կերավ, հետևից նոյը խմեց ու մի գիշեր էլ անցկացրեց ոլորաններում։ Եվ արդեն առավոտյան ԳԱԻ ու Մաքսայինի տղերքի ժամանումից հետո հայ կրան, հայ տրոս, իրանցու հետ գարան միսը տեղափոխում են մեկ ուրիշ բեռնատար, նոր հետո կողաշրջած փուրը դարձ է բերվում ու Դիլիջանի ոլորանի նշված հատվածը դառնում է անցանելի։ Ներքևից գալուց է շուղերը մնա պրիցեպի տեղ, ինչ որ կեսը ջարդած եղել, կեսն էլ հետո է ջարդվել։ Դա է, փուրը շուրտում է, մեքենային շուրտում է։ Դավա մարդ բան չի։
Նոյեմբերի 17-ին Երևանյան լճի հարևանությամբ գտնվող լճա բենզան լցակայանի մոտ 3 ժամից ավելի շունը տիրոջը չէր ճանաչում։ Ճանապարհային ոստիկանները մեծ դժվարությամբ էին հետաքրքրասեր քաղաքացիներին իրենց տրանսպորտային միջոցներով հեռացնում նշված վայրից։ Պատճառը հետևյալն էր. բախվել են տաքսի ծառայություններից մեկի 07-ը և 31-ը։ Մինչ հրշեջները 31-ից թափված բենզինն էին լվանում, քանի որ հնարավոր էր անզգուշ կայծի հետևանքով հրդեհ բռնկվել, հավաքվածները կատակում էին, թե այստեղը առավելապես հայտնի է գիշերային թիթեռնիկների հավաքատեղի, և երևի դա է պատճառը, որ բախման հետևանքով տաքսին ոտքերը բացել ու գլխի վեր պարկել էր ճանապարհի մեջտեղում ու կարծես ոստիկաններին ասում էր՝ «Էստի համեցեք, այսինքն կարգի բերեք ինձ»։ Կարգի բերելու համար 5 րոպե էր անհրաժեշտ։ Մինչդեռ ճանապարհային ոստիկանության հետաքննիչի ականջներին տաքսի ծառայության տերը լապշա էին կախել, թե վարորդին պետք է հիվանդանոց տանենք, և դա այն դեպքում, երբ մինչև հետաքննիչի ժամանումը 103 ծառայության բուժ բրիգադը զննել էր վարորդներին, որոնք հրաժարվել էին բժշկական միջամտությունից։ Այս պարագայում էլ ոստիկանների և հրշեջների աշխատանքները խոչընդոտում էին քաղաքացիները, մինչև ժամանեցին Շենգավիթի ոստիկանության աշխատակիցները, ու հետաքնիչն ավարտեց գործը ընդամենը 15 րոպեին։ Պրակտիկայումս բազմաթիվ դեպքեր են եղել, երբ այս կամ այն հանցագործություն կատարած անձը փախուստից հետո հեռվից հետևել է ոստիկանների աշխատանքին։ Նման մի դեպք տեղի ունեցավ Արագածոտնի մարզում։ Շիրակի մարզի Հարիջ գյուղի բնակիչ 54-ամյա Աղասի Թորոսյանը Գյումրի-Երևան ավտոճանապարհի 36-րդ կիլոմետրին 07-ով վրաերթ է ենթարկում 34-ամյա Ալբերտ Սարգսյանին, որը մայթին կայանված մեքենան էր նորոգում։ Վրաերթից հետո Թորոսյանը բախվում է Սարգսյանի ձեռքին և վրաերթ վթարի վարից դիմում փախուստի։ Վրաերթի ենթարկվածը տեղում մահանում է, իսկ նրան մեքենայում գտնվող ուղևորներից 3-ը տեղափոխում են հիվանդանոց։ Մինչ ոստիկանության քննչական գլխավոր վարչության Արագածոտնի մարզի քննիչները վթարի վայրում գործողություններ էին կատարում, աշտարակի ոստիկանները դարել են ապաչիներ և հարևանությամբ գտնվող ձորի ողջ երկյանքով հետապնդում էին փախստական վարորդին։ Իսկ աշտարակի ոստիկանապետը ասես մտած լիներ «մենք ենք մեր սարերը» ֆիլմի թաղայինի կերպարի մեջ, և ձեռքի ափերը բերանին առնելով շարունակ գոռում էր. «Արի, արա, արի, արի, արա»։ Բայց ձայն բարբարով հանապատի, միայն հաջորդ օրը Միլպետի ձենն ընկավ սրա ականջը ու ինքնակամ ներկայացավ ոստիկանություն։ Այն որ ասում են, թե Նիվա վարողների մի զանգված ոնց որ կատաֆալկի դպրոց անցած լինեն, դրան համամիտ եմ։ Ինչպես որ համամիտ եմ նաև, որ երբեմն ծիծակ համարներով ոսկե երիտասարդները օրինապա վարորդներ են, բայց ինչքան էլ օրինապա լիներ Գեղարքունիքի մարզի Շորժայի բնակիչ 20-ամյա Ժորա Մալխասյանը, հաստա ժողովուրդը այս վթարը նայելուց հետո կասի, թե մեղավորը ստատանայական 6-եր են, այսինքն 666։ Այդ թվերի պահ, իսկ իրականում այս ուսանող ջայելը Բաղրամյան պողոտայում սահմանադրական դատարանի դիմաց փորձում է շրջանցել տրոլեյբուսի պոկված էլեկտրալ լարը, բայց ապարդյուն, լարից փախսում ու հագնում է մայթին տեղադրված աղբամանին ու հետո ծառին, արդյունքում տեղափոխում է հիվանդանոց, իսկ Երևանի էլեկտրանս ՓԲՀ ներկայացուցիչները 2 ժամից ավելի հրաժարվում են պոկված էլեկտրալ լարը նորոգին, պատճառաբանելով, թե ղեկավարությունից հրահանգ չունեն։ Ու միայն Գայիկ քննիչ Գագիկ Հարությունյանի գալուց հետո էլեկտրանսի աշխատակիցները էլեկտրալ լարը մոնտաժեցին, իսկ սահմանադրական դատարանի դիմացի ճանապարհը բացվեց։ Հա, քիչ էր մնում մորանային, մեծն ապան դեպքի վեր ժամանեց միայն 2 ժամ անց։ Այն դեպքում, երբ հեռուստատեսությամբ ցուցադրվող գովազներում ամուսինը վթարվելուց հետո կնոջը խոստանում է, որ մի քանի րոպեից տանն է, քանի որ ապան հասանելի է։ Ժամանակին ճանշինը շին էր, ճանապարհներն էլ շեն ու շեն էր։ Ճանապարհները շեն ու շեն են ամռանը, բայց հենց մի թեթև ձյան տնազը հայտնվում, երևում է բոլոր ճանշինների իրական դեմքը։ Այն մարդ նոյեմբերի 19-ին բնությունը թեթև ձուն ծրտեց ու արդյունքում ապարանից միջև ռեաթազայի երկայության նշուկները կլխկոնձի էին տալիս և հայտնվում ապարանյան դաշտում։ Պատճառը ճանապարհի մերկասառույցն էր։ Բարեբախտաբար այդքան մեքենաների վթարներից հետո մի օքի էր մարմնական վնասվածք ստացել։ Ժամեր տևեց, մինչև մեքենայատերերը դուրս էին բերում դաշտում հայտնված իրենց մեքենաները, իսկ որոշ վարորդներ, սպասելով ապային ամենավերջին խոսքերը հիշատակելով, ճանշինականներին հեռանում են։ Օթերևոթաբանների կանխատեսմամբ ցրտաշուն ձմեռ է սպասում, ու ճանապարհները հնարավոր է ձնաբքի հետևանքով փակվեն, ու այստեղ իրենց ուժն ու բազկը պետք է ցուցադրեն ճանապարհները սպասարկող ճանշինի պատասխանատուները։ Հավաքվածներն անգամ կատակում էին, թե սենց որ գնա, երկաթյան նժուկներին փոխարինելու կգան ավանակներն ու ձիասայլերը, ինչը և ապահով կլինի, համ էլ ժամերով ապային չենք սպասի։
Մի խոսքով ժողովուրդ ջան, չեք սխալվում, երբ ասում եք, որ ամեն մի նորը լավ մոռացված հինն է։ Լրիվ սարած, ոդով չէր կարակայինը։ Էն այ մեքենան նոր եկավ թռավ, հենց նոր։ Նիվան։ Մի հատ Մերսեդես էր թռել Նիանը։ Հազիվ հանեցին էլ։ Ինում են թռել։ Օղակ լրիվ սարած։ Ուի լայնի հարված։ Տեսակ չէ ժողովուրդ ջան, ձյունը դեռ չդրած, Ռյաթազայի ճանապարհը արդեն անանցանելի էր։ Նոր տարի է գալիս։ Հեսա ճանշինը կայտարել, թե վերջին ճիչի ինչ տեխնիկա է ներմուծել, թե վարորդները կարող են հանգիստ և աչքերը փակ երթևեք են, այդ վարորդները, բայց մենք աչքերը փակելու մտադրություն չունենք, ու ինչքան տեսնենք ձեր վատ աշխատանքը, հարգելի ճանշինականներ, ճանշին ենք անելու, ու այդ ամենը առանց բացառությունների ներկայացնելու ենք։ Գագիկ Շամշյան, Սուրանկյուն։ Տեղեկացնեմ, որ Վանաձորում տեղի ունեցած և մեծ աղմուկ հանած նախկին ոստիկանի սպանության դեպքը ամբողջությամբ բացահայտվել է։ Բացահայտվել է նաև առեղծվածներով լի այսպես կոչված ընտանեկան սպանությունը, երբ քույրը կյանքից զրկել է եղբորը։ Մանրամասները մի քանի րոպեից, հերթապամասի Կիրակնորյա ամփոփիչ թողարկմանը։ Դե ինչ, եղեք առողջ հոգով, մտքով, մարմնով և արդար։ Ուիշեք, առողջությունը թանկ է հարստությունից, իսկ արդարությունը բարձրագույնն է բոլոր առաքինություններից։ Կհանդիպենք դեկտեմբերի 2-ին, ժամը 22-ին։ Բարի ընձեզ։ Նախագծի գործընկերն է նոր տուն խանութների ցանցը։ Միայն այս աշնանը գնեք ջերուցման համակարգ նոր տուն խանութների ցանցից և ստացեք աննախադեպ 3 տարվա երաշխիք բոլոր կացաների համար։ Համակարգի տեղադրում ընդամենը 3 օրվա ընթացքում և մի անգամային անվճար։ Եվ ուշադրություն, 70% զեղչ մարդկոցների համար։ Շտապեք, ակցիան գործում է մինչև նոյեմբերի 30-ը։ Նոր տուն խանութների ցանց։